ավելի դիտակից եղան, քաղաքացի մարդկային դրսից։ Այն օրվանից եմ ինքներս որոշեցինք անգամ մեր ներքին շատ ներողություն խոսքեր պես պետք է ասեմ, ռազմորգեք ինքներս արեք այն այգում։ Եվ այսին եմ պատճարեցինք կարծաքը, չկարող մեր ներվերի գնով, այն օրվանից եմ հավը չկրակեց, եվ որ կարող է դառնել, եվ որ այդ տեղերում արեցին, այն օրվանից մենք գերակայում ստեղծված գերակայող խորհրդի շուրջ մենք համախմբվեցինք, պաշտպանության խորհրդի շուրջ, հետո պաշտպանության կոմիտեի շուրջ համախմբվեցինք, եւ մեր տարած ամենամեծ ամենապայլուն հաղթանակի ժամանակ, Շուշի գրաման ժամանակ, մենք հասանք մեր միասնականության գագաթնակետին, այն օրվանից դուք արժանի եք ամենամեծ հարգանքի եւ ինչեւ այսօր։ Եթե ոչ ոչ չկարող։